Հանրապետականը գործարքների չի գնում եւ ականներ էլ երբեք ընդդիմության մեջ չի տեղադրում։ Այս մասին Ազատության հարցին պատասխան ասաց իշխող Հանրապետականի խոսնակ Ազգային ժողովի փոխնախագահ Էդվարդ Շարմազանովը, պատասխանելով մեր այն հարցին, թե հնարավոր է, որ ԲՀԿ-ի կողմից հանրահավաքային պայքարի դադարեցման վրա իր ազդեցությունն է թողել Սերժ Սարգսյան-Գագիկ Ծառուկյան վերջերս տեղի ունեցած հանդիպումը, ինչի մասին մամուլը բազմիցս է գրել։ Ես բազմիցս նշել եմ, որ Հանրապետականը երբեք գործարքների չի գնա եւ ականներ էլ ընդդիմության մեջ չի տեղադրում։ Իրենք եթե ունեն խնդիր, ապա խնդիրը պետք է փնտրեն իրենց մեջ։ Այնպես չի, որ եթե եռյակը փլուզվի, մենք ուրախանում ենք, կամ եթե եռյակը չի փլուզվում, մենք տագնապում ենք, չէ։ Ինչ վերաբերում է Գագիկ Ծառուկյանի եւ Սերժ Սարգսյանի հանդիպմանն, ապա Հանրապետականի խոսնակն ասաց, թե Գագիկ Ծառուկյանը անվտանգության խորհրդի անդամ է եւ Ծառուկյանը, ինչպես նաեւ խորհրդի մյուս անդամները կարող են հանդիպել երկրի ղեկավարի հետ, բայց ամեն դեպքում եղել է նման հանդիպում, թե ոչ, Շարմազանովն ասում է, թե տեղյակ չէ։ Գագիկ Ծառուկյանը անվտանգության խորհրդի անդամ է եւ Գագիկ Ծառուկյանը կարող է պարտադիր հանդիպել, ինչպես նաեւ անվտանգության խորհրդի մնացած անդամները հանդիպում են Հանրապետության խորհրդի նախագահի հետ, հանրապետության նախագահի։ Եղել է թե չի եղել, ես տեղյակ չեմ, բայց կարող է լինել կամ կարող է չլինել, կամ պետք է զարմանալ, իհարկե պետք չի զարմանալ, որովհետև եւս մեկ նշած պերսոնալին անվտանգության խորհրդի անդամ է, երկրորդ քաղաքական ուժի ղեկավարն է եւ եթե նույնիսկ լինեն հանդիպումներ, դրանից չպետք է զարմանալ, ինչպես չպետք է զարմանալ մեր հանդիպումները տարբեր քաղաքական ուժերի ղեկավարների հետ, մեր հանդիպումները տարբեր քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ, ասենք սա բնական process է, իսկ այն որ դա դրա հետևանքն է, չեմ կարծում։ Դա իրենց խնդիրն է եւ իրենք պետք է քննարկեն իրենց օրակարգը։ Մենք Հանրապետականը երբեք չի խառնվել այլ քաղաքական ուժերի օրակարգերին, մանավանդ որ որոշ դեպքերում այդ օրակարգը եղել է ոչ միասնական եւ շինծու։